Այսօր Արցախի հերոս Մարտակախաչ առաջինաստիճանի շքանշանակիր Աշոտ Ղուլյանի հիշատակի օրն է։ Աշոտ Ղուլյանի կարծիքով ամենահզոր զենքը մտադրությունն է, մտքի անսասան սևեռուն առաջ մղվելու անկոտրում կամքը։ Նա այն եզակի անհատներից էր, ով շարժման առաջին իսկ օրվանից գիտակցեց, որ միայն զենքով պիտի կերտենք մեր ապագան։ Հերոսը մասնակցել է Ասկերանի, Հադրութի, Շահումյանի, Խոջալուի, Կրկուժանի, Քարինտակի, Լեսնոյի, Լաչինի, Մարտակերտի, Սրխավենդի, Ինքնապաշտպանության ու ազատագրմանը։ Մայիսի 7-ի գիշերը սխրանքների պսակն էր։ Արցախյան ազատամարտի առաջամարտիկներից մեկը, Արցախի հերոս Աշոտ Ղուլյանը, ազատամարտի նվիրյալներից է։ 28 տարի առաջ օգոստոսի 24-ին Մարտակերտի շրջանի Դրմբոն գյուղի ազատագրման համար մահված մարտում նա զոհվեց։ Այսօր Աշոտ Ղուլյանի անվան զբոսայգում հարգանքի տուրք մատուցեցին Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, Արցախի ազատամարտկների միության նախագահ գեներալ-մայոր Սամվել Կարապետյանը, պաշտոնատար այլ անձինք։ Ներկա են նաև մարտական ընկերներն ու հարազատները։ Աշոտը շատ նպատակներ ուներ, դա առաջին հերթին Արևմտյան Հայաստանն էր, իր խոսքերն է, որ ասել է, Արցախը դա միայն սկիզբն է, ունենք նաև Արևմտյան Հայաստան։ Շատ լավ ընկերալալ, շատ, ամենտեղ շքան բոյերին մասնակցալա, լուբոյ բոյերնետ, մզնետ մասնակցալա, առաջին ինքնակինալեսելա, վաշտան առաջին ինքնակինալեսելա։ Շատ հայնաս էր դաղալալ, ամեն ինչ պատրաստալալ տա հայնիքի համար, ու տովալա, ամենաթանք պենը տովալա, ուրենք ենքնա տովալա։ Բացման խոսքով հանդես եկավ Արցախի Հանրապետության, ռազմահայրենասիրության, երիտասարդության, սպորտի և զբոսաշրջության նախարարության ռազմահայրենասիրական միջոցառումների համակարգման բաժնի պետ Դավիթ Օհանջանյանը։ Գոյապայքարի տարիներին, երբ Արցախի ու արցախայության լինել չնելու հարցն է դրված, ամենազոր ժամանակը պահի հրամայականով ծնեց բնատուր շնորհքով, տաղանդով ոշտված հրամանատարների ու ազատամարտի ունենալների մի փաղանք, որոնց համար գեր նպատակ դարձավ ապվապերի երկրի հայեցի դեմագծի վերապահումը։ Այդ տղաների մեջ իր կրակոտ խառնվածքով բանիմացությամբ ու հայնասիրությամբ աչքի ընկավ Աշոտ Ղուլյանը, ով հետագայում պետք է մկրտվեր ասկոլկա անունով։ Ելույթներով հանդես եկան մարտական ընկերները։ Միջոցառումը եզրափակվեց Աշոտ Ղուլյանի անվան թիվ 2 դպրոցի աշակերտների ելույթներով։